Ինչ վերաբերում է հայկական կրոնին, ես կարող եմ ասել, որ շատ դարեր հայկական եկեղեցին իր վրա կրել է հայ պետության ֆունկցիա։ Եվ պաստորեն պահպանել, կարողացել է պահպանել ազգը։ Մենք հաճույքով այցելում ենք եկեղեցին, բայց ոչ բոլոր այցելողներն են հավատացյալներ։ Եվ ասեմ, դա ոչ մի դեպքում չի նշանակում կրոնը, այլ խոսում է հարգանքի մասին։ Ամեն ինչ կյանքում սկիզբ ու վերջ ունի։ Բայց կարող է արդյոք վերջանալ անվերջանալին, ժողովուրդն ու նրա հավատը։ Իհարկե, ամեն մի ազգ, ամեն մի ժողովուրդ կապված իրեն տնտեսական պայմաններից, աշխարհագրական պայմաններից, պատմական զարգացման օրինաչափություններից ունի տարբեր հավատներ, բայց բոլոր հավատքների էությունը նույնն է. Հավատաս, որպեսզի կարողանաս գործել։ Մեր տարագրությունը ամուր հիմք ունի։ Երկրային մակարումները արդյունքի են հասել մեր երկնային ուժի ու նրա նկատմամբ մեր անխախտ հավատի շնորհիվ։ Հավատալը հնարավորություն է տալիս, ստիմուլ է հանդես գալիս, որպեսզի մարդու ամբողջ հոգի ֆիզիոլոգիան և ֆիզիոլոգիական մեխանիզմները և հոգեբանական մեխանիզմները ուղված լինեն այդ նպատակին հասնելը։ Դրա համար հավատալը շատ կարևոր է։ Առանց հավատալու մարդը չի կարող գործողություններ կատարել։ Հնագիտական հուշարձանները վկայում են, որ վաղ ժամանակներից ի վեր պաշտամունքը առանձնահատուկ տեղ է գրավել հայերի կյանքում, մեր նախնիների կյանքում։ Դրա քարեղեն վկաներն են նախ եւ առաջ ժայռապատկերները, որոնք հավատքի բոլոր տեսակների վերաբերյալ հնագիտական նյութ են պարունակում։ Թե երկնային լուսատների պաշտամունք, թե հատկապես արևի պաշտամունք, որը խորհրդանշվում է նաև այծի տեսքով, իսկ հեռապատկերը հաճախ ժողովրդի մեջ ծագիր է կոչվում։ Բացի այդ, պահպանվել են Հայաստանի տարածքում շատ վիշապ քարակոթողներ, որոնք խորհրդանշում են ջրի պաշտամունքը, ֆալլուսներ, որոնք նույնպես քարակոթողներ են և խորհրդանշում են տղամարդու առնական ուժի պտղաբերության գաղափարը։ Բրոնզի դարաշրջանի գոտիների վրա շատ կան դիցապատկերներ, առասպելաբանությունը խորհրդանշող պատկերներ, կան շատ դամբարանադաշտեր, որոնք վկայում են այն մասին, որ մեր նախնիները պատկերացումներ են ունեցել այն կողմնային կյանքի մասին և հանգուցյալին հուղարկավորելիս նրա հետ դրել են որոշակի պիտույքներ, որ նա պետք է օգտագործի այն աշխարհում։ 2001 թվականին մենք պետականորեն ամբողջ աշխարհով մեկ նշեցինք քրիստոնեության ընդունման 1700-ամյակը։ Եվ ինչ խոս կարևորագույն հարցերից մեկը նշման ընթացքում պետք է լինի այն, թե ինչու հենց հայությունը առաջինը պետականորեն ընդունեց քրիստոնեությունը, ինչ հող կար Հայաստանում, որն էր այն քաղաքական նախադրյալը, որի վրա եկավ և հաստատվեց խաղաղության ու բարության քրիստոնեություն կոչվող կրոնը։ Դիցարանները որպես աստվածների բույլեր, խմբեր կազմավորվել են պետականության կազմավորմանը զուգընթաց, այսինքն եթե չկա պետականություն, պետական ինչ-որ օրգանիզմ, չի կարող լինել դիցարան։ Հայոց հնագույն դիցարանները շատ վաղ ծագում ունեն և թվագրվում են մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակով։ Մեր ամենահին աստվածներից են եղել հայ էթնոսի անվանադիր նախնիները՝ Հայկը, Արամը, Արան։ Հնագույն գրավոր աղբյուրները տեղեկություններ են պահպանել հայկական լեռնաշխարհում այսօր հայտնի առաջին պետական կազմավորման Արատտայի վերաբերյալ։ Ուշագրավ է, որ Արատտան եղել է թեոկրատական միապետություն, այսինքն այնպիսի պետություն, որտեղ հոգևոր և աշխարհիկ իշխանությունները միավորված էին մեկ անձի, որը երկրի հոգևոր առաջնորդն էր, մեկ անձի ձեռքում։ Ուշագրավ է, որ մեզ հասել են նաև տեղեկություններ Արատտայի դիցարանի վերաբերյալ։ Արատտայի հովանավոր աստվածը Հայկ Դումուզի Օրիոն աստվածությունն էր, որը իր ընտանիքով, իր ընդոցիններով, ախով տարածվեց ողջ հայկական լեռնաշխարհով մեկ,
Եվ հենց Հայկի անունով էլ ըստ մեր ժողովրդական առանձության, որը գրի առել պատմահայ խորենացին, մեր ազգը կոչվում է Հայ, իսկ երկիրը կոչվում է Հայք։ Հայտնի է բարեբախտաբար միջակերպյան աղբյուրներից, հայտնի է նաև նրա հոր Հայա Էնկի Աստծո անունը, Հայայի անունը, որը ցավոք սրտի մեր ժողովուրդը դարերի ընթացքում չի պահպանել, պահպանել է միայն Հայկի որպես անվանադիր նահապետի անունը, իսկ միջագետքյան աղբյուրներում սա հենց այն աստվածությունն է Հայան, աստվածների մեջ իմաստնագույնը, որը երկրի կավից Աստծո պատկերով և նմանությամբ արարեց առաջին մարդկանց, մեր ժողովուրդը կրեց Հայա արարչագործ Աստծո անունը։ Արամ կամ Արմեն նահապետը, դա այն նահապետն էր, որը ընդլայնեց Հայաստանի սահմանները արևելքից, արևմուտքից և հարավից։ Եվ նրա քաջագործությունների շնորհիվ հարևանները ճանաչեցին մեր երկիրը և անվանեցին այն Արմեն կամ Արմնիկ, կամ Արմենիկ։ Արամ մեր այն նախնին էր, որը նույնպես իհարկե հայկազուն էր, հայկյան տոհմից էր, որը խորհրդանշում է մեր արիական սկիզբը և խորհրդանշում է մեր մեռնող և հարություն առնող էությունը։ Խոսել հավատքի մասին կամ խոսել հայոց հին դիցարանի մասին նշանակում է առաջին հերթին առնչվել Աստված հասկացության հետ։ Ինչ է Աստված, ինչ է իմաստավորում այս արտահայտությունը։ Արդեն հարյուրամյակը ինչ փորձում են Աստված բառի բուն իմաստը մեկնաբանել լեզվաբանները։ Հետևելով Նիկողայս Մարին, Հրաչի Աչարյանը ևս հանգեց այն եզրակացության, որ հայերեն Աստված բառը պետք է որ ցակած լինի ֆրուգիական Սաբադիոս կամ Սաբադիոս Աստծո անունից։ Լագարդի կարծիքով իրանական ծագում ուներ այս բառը, իսկ Գևորգ Ջահուկյանի հրատարակություններում այն հնարավոր է, որ փոքր ասիական սկզբնավորում ունենա։ Այս բոլորի հետ միասին 15-րդ դարի վերջից արդեն հայ կրոնական մտածողները, ուսումնասիրողները Աստված բառի մեջ տեսնում էին Աստված հասկացողություն, այս ուղարկված առաքյալ Մեսիայի իմաստով։ Բոլորն էլ որոշակի վիճարկելի և ընդունելի չափանիշներ ունեն, բայց կարելի է նաև մեկ այլ տարբերակ առաջարկել։ Հնարավոր է, որ Աստված հասկացությունը, արտահայտությունը շատ ավելի հին արմատներ ունի և իր առնչությունները և աղերսները գտնում է սանսկրիտի, աստվածի կամ սու աստի արտահայտության մեջ։ Սա երկու արմատներից կազմված բառ է, որտեղ սուն նշանակում է լավ, բարի, կատարյալ, իսկ աստին գոյություն։ Այսինքն սուաստի կամ սվաստի, սվաստիկա նշանակում է կատարյալ կյանք, կատարյալ գոյություն, կատարյալ երևույթ։ Երկար ժամանակ տարածված էր այնպիսի կարծիք հայագիտության մեջ, թե հայկական և պարսկական նման երևույթներից առաջնայինը միշտ պարսկականն է և հայերը փոխարել են պարսկականից, ինչ է, որ տեսնում ենք, որևէ իրական հիմք չունի։ Պարսկական զրադաշտական դիցարանը իր բնույթով դուալիստական, երկմիասնական է։ Գերագույն բարի Աստված Ահուրա Մազդային համարժեք գործում է գերագույն չար Աստված Ահրիմանը։ Մինչդեռ հայկական դիցարանում տեսնում ենք, որ չկա ոչ միայն գերագույն չար Աստված, այլև չկան չար ու չարագործ Աստվածներ։ Սա չափազանց կարևոր առանձնահատկություն է մեր դիցարանում։ Մեռնող հառնող Աստվածների պաշտամունքը մի առանձնահատուկ տեղ է գրավել հայոց դիցամտածողության մեջ և սա է եղել պատճառներից մեկը, որ մեռնող և հարություն առնող Քրիստոսի կերպարը և նրա պաշտամունքը մեզ ուղեկցում է մինչ օրս։ Մեռնող հառնող Աստծո պաշտամունքը դա իհարկե նախ և առաջ բնության զարթունքի պաշտամունքն էր։ Հնդկական էզոտերիկ փիլիսոփայության մեջ սվաստիկան համարվում էր հնագույն և ամենախորհրդավոր գաղափարանշաններից մեկը և ներկայացնում էր առարկա, որի շփումից կրակ է գոյանում, այսինքն դարձել սկիզբ, դարձել կրակ, ջերմություն, հավերժություն, արև։ Եվ ըստ էության, այո, սվաստիկան ինքն իր մեջ, Աստուածին իր մեջ խորհրդանշում է գերագույն գաղափար, կանոն, շարժում,
մարդկային շարունակություն, հավերժություն, ձգտում դեպի լավագույնին նպատակ։ Եվ այս բոլորը միասին դրված է այն արտահայտության մեջ կամ այն բառի մեջ, որ այսօր մենք որպես Աստված ենք օգտագործում։ Ուշադրությանը արժանի այն հանգամանքը, որ չար չի նույնիսկ հայոց անդրաշխարի աստվածությունը։ Աստվածաշնչի վաղագույն թարգմանություններում, Ոսկե Դարյան թարգմանության մեջ, միջագետքյան անդրաշխարի աստվածը փոխարինվում է հայկական անգեղ աստծոանունը, փոխարինվում է անգեղ դիցանունով, ինչը ցույց է տալիս, որ հայոց անդրաշխարի աստվածությունը Տորք Անգեղյան էր։ Եվ Տորք Անգեղյայի կերպարի մեջ տեսեք, չկա որևէ բացասական բան։ Նա եղումներով քանդակում էր, ժայռերին արծիվն էր, և երբ թշնամին հարձակվում էր հայրենի երկրի վրա, բոկում էր ժայռերը և դրանցով խորտակում էր թշնամական նավերը։ Նրա կերպարի մեջ բացասականություն, անգամ անդրաշխարի աստվածը բացասական չի։ Եվ այս առումով շատ հետաքրքիր է նաև հայոց մի ավանդազրույցներից մեկը, կարիչների մասին։ Ավանդազրույցը հետևյալն է. Ըստ հնավանդ զրույցի, կարիչներին Աստված չի ստեղծել։ Կարիչները դուրս եկան մահացած դավաճանների գերեզմաններից, որպիսի սպառեն նրանց թույնը։ Այսինքն հայոց հին հավատքի համաձայն Աստված չի կարող լինել ոչ չար, ոչ չարագործ։ Չար ուժերը հայոց մեջ ոգիների մակարդակից չեն բարձրացվում։ Հնում հավատքը եղել է բազմաստվածային։ Թեպետ շեշտեմ, որ բոլոր հնագույն սուրբ գրքերում այն միտքն է շեշտվում, որ Աստված մի է։ Այսինքն մարդը հնագույն ժամանակներից գիտակցել է, որ արարիչ գերագույն Աստված այն տիեզերական ուժը, որ մարդը ընկալում է որպես Աստված, որպես ամեն ինչի ստեղծող, դա մի գերագույն ուժ է։ Իսկ ինչու համենայն դեպս կան բազում Աստվածներ և բազում հավատքներ։ Սա գալիս է նրանից, որ ամեն մի մշակութային և էթնիկական խումբ յուրովի է ընկալել հավատքը, յուրովի է ընկալել Աստծուն։ Հնագույն ժամանակներից չենք կարող փաստել, արդյոք այս բառը օգտագործվել է մեզ մոտ, թե ոչ, քանի որ գրավոր սկզբնախնդիրները չկան կամ առայժմ չկան։ Ամեն դեպքում կա դրա պատկերը, և այն հանդիպում է մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակի Կուր Արաքսյան մշակույթի հուշարձաններում։ Դա Եգևանի և Շենգավթի թասերն են, որոնց հատակներին պատկերված է կեռ խաչ կամ սվաստիկա։ Հետաքրքիր են չար ոգիների խմբերը։ Մի շարք անվանումներ այդ ոգիներից շարունակում են պահպանվել այսօր հասարակ գոյականների իմաստով, մասնավորապես նրանք որկրամոլությունը և այլանդակությունը խորհրդանշող ճիվաղ ոգին, որը մնացել է միայն ճիվաղ բառի տեսքով, այս ոգիները, որոնք բնակվում էին հիվանդաբեր քամիներում, ժողովրդի մեջ մնացել է այսահարվել տերմինը, հետաքրքիր է խուժք և դրուժք կոչվող ոգիների շարքերը, մենք ունենք խուժ ու դուժ, խուժան, դրժել, արտահայտությունները պահպանված մեր իրականության մեջ, հետաքրքիր է նաև, որ պահպանվել է այնպիսի մի ոգի, ոգու անվանում, ինչպիսին Սիրադևն է, ըստ էության ինչպես ամեն մի երևույթ կյանքում սիրո հետ կապված բարի կան և բարի և չար կողմեր, և բարի կողմերը խորհրդանշում էին սիրո աստվածուհիները, հատկապես Անահիտ Աստղիկ, իսկ չար կողմերը խորհրդանշում էր չար ոգի Սիրադևը։ Հնդկական առասպելաբանության մեջ և փիլիսոփայության մեջ դեպի ձախ թեքված վերջույթներով սվաստիկան առնչվում էր հավերժական շարժման հետ, մարդկային շարունակության հետ և արական սկզբի հետ։ Այս առումով հետաքրքիր են Հայաստանում գտնված առարկաները և գտածոները, մասնավորապես ուշ բրոնզեդարյան Լորի Բերթի մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակի կեսերի դամբարներից հայտնաբերված մի հրաշալի շերեփին է վերաբերում խոսքը, որի բռնակին ամրացված է տղամարդու կամ գուցե Աստծո արձանիկ, և վերջինիս սրունքներին պատկերված է սվաստիկա, այսինքն հավերժության խորհրդանիշը, և շատ կարևոր է, որ արձանիկը հայական է, իսկ սվաստիկան թևերով ուղղված է դեպի ձախ, այսինքն և մեզ մոտ, և հնագույն հնդկական առասպելաբանության մեջ, փիլիսոփայության մեջ ընկալումը միևնույնն է։ Եվ տեսեք, հայկական կրոնի ներքո զարգացել է այն, ինչ որ հիմա մեզ համար հպարտություն և պարծանք է, դա մշակույթն է, գիտությունն է, կրոնն է կարողացել դա պահպանել, հաշվի առնելով տարբեր մարդկանց էյություններ, տարբեր ուղղվածություններ, անհատականություններ կարողացել է միանալ։ Հավանական է այս կրոնի որպես տեսության, որպես
փիլիսոփայական գաղափարական ինչ-որ մի երևույթի եւ եկեղեցին որպես կառույց կարող է հանդես գալ շատ հետաքրքիր եւ գեղեցիկ օրինակ, ինչպես կարող է միավորում տեղի ունենալ։ Ուշադրավ է, որ ըստ հայոց հին հավատքի առաքելություն ուներ ոչ միայն ժողովուրդը ամբողջության մեջ վերցրած, այլև ամեն մի անհատ, եւ ամեն մի անհատ ուներ իր հովանավոր աստվածությունը կամ բարի ոգին, որի առաջ ինչ որ ձև ինքը պատասխանատու պետք է լինել։ Եվ սրա որպես վկայություն կարող է ծառայել Վանի թագավորության ժամանակաշրջանի սեպագիր սալիկներից մեկը, որտեղ ողջույնի խոսքի նման արտահայտությունը պահպանվել, թող հաճելի լինի կյանքդ քո Աստծո։ Մենք հայերս պետք է ուղված լինենք իհարկե մեր կրոն։ Այնպես ինչպես մարդու մտածելաձևը ավելի բարձր որակ է ունենում մայրենի լեզվով, այնքանով էլ համապատասխան հային պետք է բնորոշ լինի հայկական կրոնը, թե որպես պատմության փաստ, թե որպես իրականություն, որպես հավատքի հիմք։